Եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա մարզային քրոնիկոնի մասին նախամարոտ։ Ուժեղ քամու հետևանքները մարզպետարանում հաշվարկում են պատճառած վնասները և փորձում վերականգնել դրանք։ Ամենայն հայոց բանաստեղծի ծննդավայրը կդառնա նաև էկոտուրիզմի կենտրոն։ Տեսեղի հարուստ կենսաբազմասանությունը հետաքրքրել է ոլորտի մասնագետներին։ Լոռու մարզի առանձնահատկություններին ու տնտեսական ներուժին ծանոթանում են Եվրամիության պատվիրակները։ Մարզպետարանում հյուրընկալել են նաև Մոսկվայից վերադարձած միջազգային երիտասարդական ինովացիոն ֆորումի մասնակիցներին։ Մղարթի ջրի խնդիրը, ջրի ներքին ցանցը չի շահագործվում, բնական աղբյուրները ցամաքում են։ Ծաթերում գյուղատնտեսական արտադրանքի իրացման խնդիր կա։ Գյուղում լիահույս են, որ վերանորոգված ճանապարհը կլուծի այդ հարցը։ Մարզի ֆերմերներին աջակցելու ծրագրեր ունի Ֆրանսիայից վերադարձած աշխատանքային խումբը։ Ագրոտուրիզմը լայն հեռանկարներ ունի մեր մարզում։ Եվ ճանաչենք լորին ու լորեցիներին էջը։ Նոյեմբերի 13-ին Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը պատկան մարմինների մասնակցությամբ արտակարգ խորհրդակցություն հրավիրեց նախորդ օրը և այս գիշեր Լոռու մարզի ողջ տարածքում ուժեղ քամու պատճառած վնասները, աղետի հետևանքները կարճ ժամանակամիջոցում վերացնելու հարցերի շուրջ։ Լոռու մարզի փրկարարական վարչության պետ, փրկարարական ծառայության գնդապետ Հրաչ Անտոնյանը զեկուցեց քամու պատճառած վնասների մասին։ Նա տեղեկացրեց, որ ինքն անձամբ է եղել մարզի մի շարք համայնքներում, տեղում ծանոթացել ստեղծված իրավիճակներին, փրկարարական ծառայությունը արձագանքել է բոլոր ահազանգերին։ Նախնական տվյալներով առավել շատ վնասներ են կրել Թումանյանի, Ստեփանավանի տարածաշրջանները, Վանաձորը։ Վարչության պետը հայտնեց նաև, որ նոյեմբերի 12-ին մի քանի ժամ անընդմեջ չի գործել երկաթ գիծը, սակայն երեկոյան կողմ երթևեկությունը վերականգնվել է։ Ի Լրումն մարզի ղեկավարը ասաց, որ անձամբ է խոսել երկաթ գծի ղեկավարության հետ և վերջիններս պատրաստակամություն են հայտնել մարզին օգնություն ցուցաբերել նաև անհրաժեշտ տեխնիկայով։ Հայ էլեկտրացանցեր ընկերության ԴՊԴ մասնաճյուղի տնօրեն Գագիկ Սարգսյանը տեղեկացրել է, որ քամին լուրջ վնասներ է պատճառել հենասյուներին, 83 համայնքներում ընդհատվել է էլեկտրամատակարարումը։ Ընկերության բրիգադներն աշխատել են ողջ գիշեր և մինչև առավոտ, հոսանքազրկված համայնքներից 43-ում էլեկտրամատակարարումը վերականգնվել է։ Այս ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Ըստ տնօրենի, Երևանից ևս բրիգադներ են ժամանում վնասներն արագ վերականգնելու նպատակով։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանն էլ զեկուցել է, որ մարզկենտրոնում վնասվել են մի շարք բազմաբնակարան շենքերի տանիքներ, կոտրվել են բազմաթիվ պատուհանների ապակիներ, տապալվել են հաստաբուն ծառեր։ Նա հայտնեց, որ իր հանձնարարությամբ աշխատանքներ են տարվում տապալված ծառերը, ճյուղերը և աղբը հեռացնելու ուղղությամբ։ Լոռու մարզպետը հանձնարարել է արագ կերպով համայնքներում ձևավորել հանձնաժողովներ, վնասի չափերը ճշտելու նպատակով, նշելով, որ դրանք ներկայացվելու են կառավարությանը։ Նա հանձնարարեց նաև առկա հնարավորությունների սահմաններում արագ կերպով վերացնել հետևանքները, մաքրել փողոցները, քանի դեռ տեղումներ չկան, վերանորոգել բազմաբնակարանանոց շենքերի տանիքները։ Մեր թղթակիցները եղել են Վանաձորի և Ալավերդու փոթորկից առավել շատ տուժած վայրերում։ Լոռու մարզում տեղի ունեցած ուժեղ քամու հետքերը դեռևս չեն մաքրվել ու վնասների ամբողջական տվյալների մասին էլ դեռ վաղ է խոսել։ Նախնական տվյալներով առավել շատ վնասներ կրել են Թումանյանի, Ստեփանավանի տարածաշրջանները և Վանաձոր քաղաքը։ Գրանցվել են տանիքների փլուզումներ, շրջվել են ծառեր ու էլեկտրական սյուների վնասների հետևանքով առաջացել են հրդեհներ։ Մեծ հաշվով հրդեհներից տուժել է Թումանյանի շրջանը, որտեղ գրանցվել է հրդեհի 8 դեպք, ինչպես նաև մարզի 7 քաղաքային և 83 գյուղական համայնքներ հոսանքազրկվել են։ Մի մեծ գմփոտ լսեցի, հարևանները ճվճվացին, դուս եկան, որ հայքը նկրանա ինչ ակատարումք, պատվալից գոմից դուրը 4-4 վրա եկա տարածքը, նոր կար սարկած ես, թանգ ժեշտով սարկած, վերցրել ու ամբողջությամբ փոխել ա, կրիշ են ընդհանուր առմամբ վերցրել կողքի վրա փռել ա։ Հիմա ես ում դիմեմ, որտեղից օգնություն խնդրեմ, ապրում եմ միայնակ։ Քանի որ 70 քառակուսի մետր տարածքով տանիք է, մեծ աղապատ, ապա մեծ ծանրության հետևանքով տանիքի 1/3 մասն է տանիքում, 2/3 մասը գտնվում է կախված վիճակում, ֆիքսել է մեր աշխատակիցների կողմից, ֆիքսել են տանիքը, այս պահին կատարում ենք այդ թիթեղյա տանիքի բարձրացման աշխատանքները, աշխատում ենք այդ մակերեսով թիթեղը բարձրացնել անվտանգ տանիքի վրա։ Հայ էլեկտրացանցերի ընկերության ԴՊԴ մասնաճյուղի ընկերության բրիգադները աշխատել են ողջ գիշեր և մինչև առավոտ հոսանքազրկված համայնքներից 43-ում էլեկտրամատակարարումը վերականգնվել է։ Այս ուղղությամբ աշխատանքները շարունակվում են, վնասներն արագ վերականգնելու նպատակով բրիգադները ժամանել նաև Երևանից։ Էլեկտրական սյուների ուրեմն այդ վնասների հետևանքով
37 քաղաքային համայնք եւ 83 գյուղական համայնքներ հոսանքազրկված են։ Ներկայումս Մարսպետի հանձնարարության ստեղծված են հանձնաժողովներ, որոնք իրականացնում են արտահերթ վթարավորական գյուղական աշխատանքներ հոսանք վերականգնելու ուղղությամբ։ Լոռու Մարսպետի հանձնարարականով ստեղծվել են հանձնաժողովներ վնասի չափերը ճշտելու նպատակով։ Դրանք ներկայացվելու են կառավարությանը։ Իսկ մինչ այդ հնարավորությունների սահմաններում արագ կմաքրվեն փողոցները եւ կվերանորոգվեն բազմաբնակարանոց շենքերի տանիքները, քանի դեռ տեղումներ չկան։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետյանի ժամ։ Տևական ուժեղ քամին մեծ վնասներ է հասցրել հատկապես Ալավերդի քաղաքի բազմաբնակարան շենքերին, եղանակի փորձությանը չեն դիմացել ոչ միայն Խարխուլ, այլև վերջերս նորոգված տանիքները բնակիչներին դնելով անելանելի վիճակի մեջ, հուսահատության մեջ են հատկապես վերջին հարկի բնակիչները։ Հիմա կես պահին սկի վարկս չեմ ես մուծել, ուր մնաց կարեն ամյատել են տանիքը, որ արդեն ընկել է հարևան հայոց, ես կարողանամ փայտերից հետ մի մետր փետ այսօր բոլորը գիտեն ինչ արժե, որը գնվել է, թե թեղա պատլրի թիթեղ են քաշի չկա։ Հաստված վնասի նախնական չափի մասին հաշվարկներ է կատարվել Ալավերդու քաղաքապետարանում ստեղծված հանձնաժողովի կողմից։ Ըստ մոտավոր հաշվարկների քաղաքում վնասվել է 50 բազմաբնակարան շենքի տանիք, վնասվել է նաև մանկապարտեզների դպրոցների եւ այլ հասարակական շինությունների տանիքները։ Մեծ վնասներ են կրել նաև մասնավոր հատվածի շինությունները, տարբեր աստիճանի վնասներ են կրել շուրջ 160 սեփական առանձնատների տանիքներ։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը կատարվածի մասին արդեն տեղեկացրել է թե տարան թե կառավարությունը, վնասը ֆինանսական առումով դեռևս չի գնահատվել, հաշվարկներն ընթացքում են։ Սա այն խնդիրն է, որ համատեղ ուժերով պետքա լուծումը ստանա։ Ծմերը դսկսվում ու շատ շտապ պետքա լուծումներ տրվի։ Ալավերդի քաղաքի Սանահին կայարան թաղամասի 44-րդ շենքի տանիքը վերջերս է նորոգվել շինարարն, այն նույնիսկ համայնքին հանձնել չի հասցրել, քանի որ աշխատանքներն ամբողջությամբ ավարտված չեն, սակայն ուժեղ քամին ամբողջովին քշել է տանիքը։ Առավոտվա երևի 9-ից սկսվել էր քամին, բայց այնց ուժեղ չէր, 12-ին մոտ ուժեղացավ, նու դա այնց ավերելա ամբողջ տանիքը։ Հատկապես մեծ են էլեկտրացանցերին հասցված վնասները, վնասվել են բաշխի ցանցերի ենթակառուցվածքների ենթակայանները, տապալվել են բարձր լարմասյուները, կտրվել են հոսանքալարերը, ուժեղ քամու հետևանքով անջատումներ են եղել բոլոր բաշխի գծերում, մեծ դժվարությամբ հաջողվել է ապահովել կարևոր նշանակություն ունեցող օբյեկտների էլեկտրամատակարարումը։ Թումանյան էլեկտրոցանցը արտակարգ ռեժիմով է աշխատում, մինչև ուշ ժամ աշխատանքները շարունակվում են, և ամեն ինչ արվում են, որպեսի հետևանքները արագորեն վերացնեն։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Այսօր արդեն հնարավոր է որոշակի նախնական գնահատական տալ քամու և փոթորկի հետևանքով ստեղծված իրավիճակին։ Ուժեղ քամին ու փոթորիկը մեծ վնաս հասցրեցին Լոռու մարզի գրեթե բոլոր համայնքներին։ Այն հիմնովին կամ մասնակի վնասել էր մի քանի հարյուրի հասնող բնակելի շենքերի, դպրոցների, մշակութային ու մարզական կենտրոնների տանիքներ, արմատախիլ արել տասնյակ ծառեր, որոնց մի մասը ընկնելով փակել էին ճանապարհները, վնասել գազատարերն ու էլեկտրասյունները։ Լոռու մարզպետանի քաղաքաշինության վարչության պետի փոխանցմամբ նախնական վնասի չափը կազմում է 311 միլիոն դրամ, որն արդեն ուղարկվել է ազգային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարություն։ Ուժեղ քամուց մեծապես տուժել են Ալավերդի և Վանաձոր քաղաքային համայնքները։ Վանաձորում 25000 քառակուսի մետր, Ալավերդիում 15800 քառակուսի մետր մասնավոր գոտու զգալի վնաս է հասցվել։ Վնասի չափը գումարի տեսքով կազմում է համապատասխանաբար 66 միլիոն և 47 միլիոն դրամ։ Ստեփանավանում 3000 քառակուսի մետր կամ 8 միլիոն դրամի վնաս, Սպիտակում 300 քառակուսի մետր, Թումանյանում 800 գծամետր կամ 2 միլիոն դրամի վնաս է հասցվել, Տաշիրում էլ 2000 քառակուսի մետր մասնավոր գոտի է տուժել։ Այս թվերը դեռևս նախնական են և ընդգրկում են միայն բազմաբնակարանային առանձնատնային մասնավոր գոտիները։ Քամուց զգալիորեն տուժել են նաև կրթական ու առողջապահական հաստատություններ։ Մեծապես վնասվել են Վանաձորի 27 և 17-րդ դպրոցները, Ալավերդու 8-րդ և 5-րդ դպրոցները լիովին զրկվել են տանիքներից։ Քամին քշել տարել է պատուհաններ, դռներ ու թիթեղներ Վանաձորի մանկապարտեզներում։ Քաղաքաշինության վարչությունից հայտնում են նաև, որ փոքր չեն կոմունալ վնասների չափերը, էլեկտրասյուններ, գազատարներ, հենասյուններ, ծառեր տապալվել են ուժեղ քամուց։
Հայ էլեկտրացանցեր ընկերության ԴՊՏ մասնաճյուղի տնօրեն Գագիկ Սարգսյանի փոխանցմամբ մարզի 83 համայնքներում ընդհատվել էր էլեկտրամատակարարումը ընկած կամ չգործող, ինչպես նաև վնասված հենասյուների պատճառով։ Ընկերության բրիգադներն աշխատել են արտակարգ ռեժիմով, հոսանքազրկված համայնքներից 43-ում էլեկտրամատակարարումը վերականգնվել էր դեռ հաջորդ օրը, սակայն դեռ այս ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Գագիկ Սարգսյանի խոսքով հոսանքավերականգնողական աշխատանքներ են տարվում Թումանյանի տարածաշրջանի Չկալով և Տաշիրի տարածաշրջանի Ջանի Մեղվահովիտ եւ Դաշտադեմ համայնքներում։ Այս համայնքները դեռևս հոսանքազրկված են։ Ըստ տնօրենի, Երևանից բրիգադներ են ժամանել վնասները հնարավորինս արագ վերականգնելու նպատակով։ Ինչ վերաբերում է նախնական վնասի չափին, քաղաքաշինության վարչությունից փոխանցում են, որ 311 միլիոն դրամը դեռ միայն նախնական թիվ է։ Անետ Կապետյան, Մարսպետարանի ժամ։ Այլ թեմաների մասին. Դսեղը հայտնի է որպես հայ մեծանուն գրող Հովհաննես Թումանյանի ծննդավայր, այստեղ է գտնվում նրա տուն թանգարանն ու շատ այլ մշակութային տեսարժան վայրեր։ Սակայն բացի իր մշակութային ժառանգությունից, ըստ մասնագետների, դսեղը նաև կենսաբազմազանության հարուստ տեմարան է։ Նոյեմբերի 12-ին դսեղում տեղի ունեցավ բնության և այցելուների կենտրոնի պաշտոնական բացման արարողությունը։ Ստեղծված կենտրոնը նպատակ ունի խթանել էկոտուրիզմի և տեղական տնտեսությունների զարգացումը Լոռու մարզի այս անկյունում։ Կենտրոնի բացման հանդիսավոր առողջությանը ներկային Լոռու մարզպետը, մարզպետանի աշխատակազմի ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի և Շվեյցարիայի արտակարգ և ֆիլիազոր դեսպանները, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, հյուրեր։ Կենտրոնի կառուցման մեկնարկը տրվել է դեռևս 2010 թվականին։ 2013 թվականին Հայաստանի թռչունների պահպանման միության կողմից դսեղի բնաշխարն առանձնացվել է որպես կարևորագույն թռչնաբանական և կենսաբազմազանության տարածք։ Հայաստանում նման տարածքներ կան ևս 17 բնակավայրերում։ Կարևորագույն թռչնաբանական տարածքները առանցքային տարածքներ են աշխարհի թռչունների պահպանման համար, որոնք տրամադրում են արժեքավոր կենսամիջավայրեր բնադրող, ձմեռող և չվող թռչունների համար։ Բնության և այցելուների կենտրոնը լինելու է հարթակ դպրոցական խմբերի, հասարակական կազմակերպությունների և այլ հետաքրքրված կողմերի համար կրթական ծրագրեր իրականացնելու նպատակով։ Ունենք այստեղ թռչնատեսակների այն ցանկը, որոնք որ հանդիպում են դսեղի տարածքում, և քանի որ աշխարհում շատ մեծ պոպուլարություն է ձեռք բերում նաև մի ቱրիզմի տեսակ, որը կոչվում է թռչնադիտարկում, այսօր արդեն ավելի շուտ հայտնի է որպես թռչնատուրիզմ, հատկապես եվրոպական երկրներից շատ զբոսաշրջիկներ ենք ունենում, որոնք որ ցանկանում են նաև տեղեկանալ Հայաստանում հանդիպող թռչնատեսակների, որովհետև կան տեսակներ, որոնք միշտ չէ, որ հանդիպում են իրենց երկրներում։ Ծրագրի արդյունքում մշակվել են արահետային երթուղիներ, որտեղ կարելի է տեսնել ոչ միայն բնության ու պատմական հուշարձաններ, այլև թռչնադիտարկում իրականացնել։ Արդեն տպագրվել են նաև գրքույկներ, ստեղծվել է ինտերնետային կայք։ Այս ծրագրի մեկ անգամ եւս ապացուցեց, որ մենք մեր ֆրանսիացի գործընկերների հետ համագործակցության ճիշտ ճանապարհին ենք, և ինչպես գիտեք, ቱրիզմի զարգացումը մեր մարզի տնտեսության ամենակարևոր ճյուղերից ենք համարում, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այս բնության և այցելուների կենտրոնին, ապա պետք է ասեմ, որ սա մի շատ կարևոր ծրագիր պետք է իրականացնի, մի շատ կարևոր առաքելություն ունի, հատկապես էկոտուրիզմի առումով։ Այսուհետ դսեղ այցելողները Թումանյանի տուն թանգարանում ու պատմամշակութային այլ վայրերում լինելուց զատ կարող են հյուրընկալվել նաև այս կենտրոնում։ Ես հավատացած եմ ու խիստ վստահ եմ, որ իսկապես այս աշխատանքը իր դրական արդյունքը կտա, այս հրաշալի շենքը, որը կառուցվել է և աջակցել են շատ-շատ կազմակերպություններ, մարզպետարանի ղեկավարությունը, գյուղի հասարակությունը և հիմնականում ներդրողները, բնության պահպանության նախարարությունը։ Նու կանցնի միար ժամանակ մենք ինքներս կզգանք այն մեծ առավելությունը, որ իսկապես այսօր այս կենտրոնը մեր գյուղին պարգևել է։ Կենտրոնի հիմնումը հնարավոր է դարձել Հայաստանի թռչունների պահպանման միության ջանքերի շնորհիվ բիոտոֆրանսիական կազմակերպության փոքր դրամաշնորների ծրագրի, Շվեյցարիայի SVS և Ֆրանսիայի Ռոնալդ տարածաշրջանային խորհրդի աջակցությամբ։ Շատ կարևոր է այս կենտրոնի բացումը, և կարծում եմ, այն շատ խոստումնալից ապագա կունենա ու կնպաստի Լոռու մարզում զբոսաշրջության զարգացմանը։ Եվ երկրորդ, ոչ պակաս կարևոր է նաև կենսաբազմազանության ու ընդհանրապես բնության պահպանության հանգամանքը։ Et de la biodiversité. D'abord, moi je suis très satisfait parce que c'est un Շատ ուրախ եմ, որ մի ծրագիր, որ երկար տարիներ մենք ֆինանսավորել ենք, վերջապես իրականություն է դարձել։ Հրաշալի է, որ այս կենտրոնի միջոցով
Զբոսաշրջիկները կարող են բացահայտել այս տարածաշրջանի բնությունը, պատմամշակութային արժեքները։ Կենտրոնի գործունեության հեռանկարում է նաև ձիարշավների և մշակութային հուշարձանների արշավների կազմակերպումը, որոնք ուղեկցվեն թռչնադիտարկմամբ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ճանաչողական այցով Լոռու մարզում էր Հայաստանում Եվրամիության պատվիրակության նորանշանակ ղեկավար դեսպան Պյոտր Սպիտալսկին և Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մաթիաս Քիսլերը։ Նրանց ուղեկցում էին Եվրամիության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավար Հոա Բինաջեմյանը և մամուլի ու տեղեկատվության հարցերի պատասխանատու Անահիտ Ազատյանը։ Լոռու մարզպետարանում նրանց ընդունեց մարզպետաշտուն Ալբանդյանը, ավելի շատ ծրագրեր մարզերում կարգախոսով են աշխատելու առաջիկայում, իր խոսքում նշեց Եվրամիության ղեկավարը, ավելացնելով նաև այն, որ այցի նպատակը Լոռու մարզի առանձնահատկություններին տնտեսական ներուժին ծանոթանալն է համագործակցության ծրագրեր իրականացնելու համար։ Մարզպետը ողջունելով հյուրերին համառոտ ներկայացրեց նաև մարզի զարգացման հեռանկարները, արդյունաբերական ներուժը նշելով, որ տնտեսությունը զարգացնելու նպատակով հատուկ ուշադրություն է դարձվում հանքարդյունաբերության, գյուղատնտեսության, ինչպես նաև զբոսաշրջության զարգացմանը։ Վերջինիս հետ կապված մարզպետը տեղեկացրեց, որ վերջին տարիներին զբոսաշրջիկների հետաքրքրությունը մարզին ուղղված զգալի մեծացել է և որ մարզում զբոսաշրջությունը ակտիվացնելու բոլոր նախադրյալները կան։ Սահմանադրական բարեփոխումներին նվիրված հանրաքվեի անցկացման նախապատրաստական աշխատանքների վերաբերյալ Գերմանիայի արտակարգ և լիազոր դեսպանը մարզպետին հարցեր ուղղեց, որոնց Արթուր Ալբանդյանը տվեց սպառիչ պատասխաններ։ Դեսպանները մարզի ղեկավարին շնորհակալություն հայտնեցին ջերմ ընդունելության և պատրաստակամության համար։ Լոռու մարզի միջև կար, կշարունակվի և հնարավորինս կկրկնապատվի։ Եվ գաղտնիք չէ, որ Եվրամիության տարբեր ծրագրեր իրականացվում են նաև Լոռու մարզում, որը ընդգրկված է գրեթե բոլոր ոլորտներում։ Համագործակցությունը, պետք է ասեմ, ստացվում է շատ բարձր մակարդակով։ Մեզ համար շատ կարևոր է մարզերի հետ համագործակցությունը և այդ նպատակով մենք ամեն տարի այցելում ենք Հայաստան, առնվազն մեկ անգամ։ Մենք ցանկանում ենք ցուցադրել, որ մեր գործունեությունը չի կենտրոնանում մայրաքաղաքի վրա, ցանկանում ենք մեր ծրագրերում ողջ Հայաստանն ընդգրկել։ Նոյեմբերի 12-ին Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում անցկացվեց հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր Լոռու մարզպետ հանձնաժողովի նախագահ Արթուր Ալբանդյանը։ Նիստին մասնակցում էին նաև Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի հաշմանդամների և տարեցների վարչության պետ Արթուր Կեսոյանը։ Լոռու մարզպետը շնորհակալագրերով պարգևատրեց հոկտեմբերի 8-ից 11-ը ծաղկաձորում անցկացված Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի հաշմանդամություն ունեցող Լավագույն մարզի 2015 թվականի մրցույթում մարզի պատիվը բարձր պահած մարզիկներին, ինչպես նաև թիմը Լավագույնից ներկայացրած Լոռու մարզպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանին, բաժնի առաջատար մասնագետ Ռուբեն Մխիթարյանին։ Եվ ամբողջ հանրապետությունով թիմային հաշվարկով գրավել երկրորդը, դա իհարկե մեզ համար լուրջ ձեռքբերում է լուրջ հաջողությունները։ Լոռեթի մարզիկների հաջողությունները ներկայացրեց մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի տեղակալ Էդիկ Մաթյակյանը։ Թիմային հաշվարկով Լոռու մարզի թիմը գրավել է երկրորդ տեղը։ Առանձին մարզաձևերում 3 մարզիկ ստացել է առաջին մրցանակ, 2-ը երկրորդ և ևս 2-ը երրորդ մրցանակ։ Հույս ունենք, որ մեր մարզի հաշմանդամները լիրավ անդամ կլինեն այն բոլոր կենսական միջոցառումներին, կենսական ոլորտում, ուրեմն ինչ նաև առողջ մարդիկ են մասնակցում, իրենք հավասար հնարավորություններ կունենան մասնակցելու, ինտեգրվեն հասարակության մեջ։ Օրս Հայաստանի Հանրապետության վարչապետի մասնակցությամբ անցկացվել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով ազգային հանձնաժողովի նլայնված նիստ, որտեղ հանգամանորեն ներկայացվել է նաև լիարժեք կյանք հասարակական կազմակերպության կողմից ներկայացված ծրագիրը, որն էլ հավանության է արժանացել Հովիկ Աբրահամյանի կողմից։ Լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը ներկայացրեց կազմակերպության ընթացիկ ծրագրերը և կազմակերպության ամառային ներառական ճամբարի գործունեությունը։ Օրակարգի հարցերից մեկն առնչվում էր Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից 2016 թվականը հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների տարի հրճակելուն։ Փորձում ենք վերհանել այն խնդիրները, որոնք որ տարբեր ոլորտներում արտահայտված են կամ կան հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Համապատասխան կառավարության որոշումով սահմանվել է նաև միջոցառումների ցանկ, բոլոր գերատեսչություններին հասարակականները տրվել համապատասխան միջոցառումների,
եւ որոնք որ 2016 թվականին այդ միջոցառումները պետք է կատարեն եւ հաշվետվությամբ հանդեսան Հանրապետության վարչապետի կողմ կառավարության առջեւ։ Նոյեմբերի 15-ից դեկտեմբերի 15-ը անց կկացվի հաշմանդամության հարցերին նվիրված միամսյակ հասարակական կազմակերպություններին ակտիվորեն մասնակցելու կոչով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարսպետանի ժամ։ Մոսկվայում կազմակերպված միջազգային երիտասարդական ինովացիոն ֆորումին մասնակցում էին Ռուսաստանի Դաշնության, Բրազիլիայի, Հնդկաստանի, Չինաստանի, Հարավաֆրիկյան Հանրապետության, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի ներկայացուցիչները։ Տեղեկատվական տեխնոլոգիաների և ինովացիոն ոլորտների 5 ներկայացուցիչներից 2-ը Վանաձորից էին, վերադարձել էին պատվով, վերջիններս հյուրընկալվել էին Լոռու մարզպետարանում։ Color Design Studio-ի Վանաձորի վեբ ծրագրավորող Սվետլանա Ջղացպանյանը մրցույթ ֆորումում ստացել է երկրորդ կարգի դիպլոմ։ Էներգախնայող կոնգրեսորի ծրագիրը ներկայացրած մասնակիցն ասում է, որ համակարգի օգտակար գործողության գործակիցը 0.7 տասնորդական է, ինչը ենթադրում է 70% էներգախնայող համակարգ։ Գազալցականներն օգտագործում են կոմպրեսորներ, որոնք այդ գազը սեղմում են ու մատուցում են մեքենաները լիցքավորելու համար։ Եթե այդ կոմպրեսորների փոխարեն գնվի մեր նախագծած կոմպրեսորը եւ օգտագործվի, այն կծախսի ավելի քիչ էլեկտրաէներգիա, մոտ 2 անգամ քիչ, ու դրա հիման վրա գազալցականները կիջեցնեն սեղմված գազի ինքնարժեքը։ Այսինքն այժմ գնով այդ սեղմված գազը կմատուցեն սպառողին։ Elpida Electronics համանախագահ պատասխանատվությամբ ընկերության ծրագրավորող Արամ Եղազարյանը Elpida Electronics-ի տնօրեն Արկադի Խիտարով ղեկավարությամբ եւս մասնակցել է մրցույթ ֆորումին։ Նա եւս երկրորդ կարգի դիպլոմով է վերադարձել ավտոմատացման մոդուլային համակարգ հեռահար մոնիտորինգի համար։ Արամ Եղազարյանի կողմից ներկայացրած համակարգը կարող է կիրառվել բոլոր բնակավարներում։ Վերջինիս միջոցով կարելի է կառավարել ցանկացած էլեկտրական սարք։ Բազմաֆունկցիոնալ համակարգը Կարգի թերևս ամենատպավորիչ գործառույթներից մեկն էլ այն է, որ սողանքային վտանգի ժամանակ ազդանշանային համակարգ սկսում է գործել և ինֆորմացիա ուղարկել համապատասխան մարմին վտանգի դեմ առնելու համար։ Կարող ենք օգտագործել նաև ինչ-որ էներգա ռեսուրսների վերակառավարման համար։ Հիմնական առավելությունը կայանում է մեր պրոդուկտի առկա շուկայում մնացած պրոդուկտների, որը ավելի ինֆորմացիոն է, այսինքն նա մենք արդեն պատրաստի տալու նա մեջ նստած այդ ծրագրային համակարգը եւ կառավարումը կատարվում է մի քանի կոմանդների, այսպես ասած, միջոցով։ Մարզի էներգետիկա եւ IT ոլորտում ձեռքբերումները ու առաջընթացը զգալի են, նշում է մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, երիտասարդների հաղթանակը դրա վառ օրինակն է, ասում է նա։ Լուրջ եւ շատ հաճելի պահ է մեր երիտասարդ հետազոտողների, որովհետև իրենց հետևից գնալու են։ Նշենք, որ այս սարքերը միջազգային շուկայում իրենց անալոգային նախատիպերը չունեն և արդյունավետության տեսանկյունից չեն զիջում միջազգային հեղինակավոր ապրանքանիշներին։ Համապատասխան աջակցության և հովանավորության դեպքում դրանք կարող են մրցունակ լինել միջազգային շուկայում։ Լևոն Ասլանյանը նշեց նաև, որ առաջատար տեխնոլոգիաների զարգացմանը շուտով նոր շունչ կհաղորդի Վանաձորի Թումո կենտրոնի ստեղծումը, իսկ հովանավորության և աջակցության առումով իր դերը կխաղա ստեղծվելիք Լոռու զարգացման հիմնադրամը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարսպետանի ժամ։ Հաղորդումը շարունակում ենք համայնքային նորություններով։ Մղարթի ջրի խնդիրը, ջրի ներքին ցանցը չի շահագործվում, բնական աղբյուրները ցամաքում են։ Ծաթերում գյուղատնտեսական արտադրանքի իրացման խնդիր կա։ Գյուղում լիահույս են, որ վերանորոգված ճանապարհը կլուծի այդ հարցը։ Մարզի ֆերմերներին աջակցելու ծրագրեր ունի Ֆրանսիայից վերադարձած աշխատանքային խումբը։ Ագրոտուրիզմը լայն հեռանկարներ ունի մեր մարզում։ Եվ ճանաչենք Լոռին ու լոռեցիներին էջը։ Արդեն մի քանի տարի Թումանյանի տարածաշրջանի Մղարթ համայնքում խմելու և ոռոգման ջրի խնդիր կա։ Գյուղի խմելու ջրի ներքին ցանցը վաղուց արդեն չի շահագործվում, գյուղացիներն օգտվում են գյուղի բնական աղբյուրներից, որոնք տարվա մեջ մի քանի ամիս ցամաքում են լուրջ խնդրի առաջ թողնելով գյուղացիներին։ Մղարթ համայնքում խորհրդային տարիներին խմելու ջուր ստանում էին Նովոսելցովոյ ջրագծից պոմպերի միջոցով։ Գյուղի տեղանքը բարձր է ջրագծի խողովակաշարից, ինչն անհնար է դարձնում ինքնահոշ ջրամատակարարումը։ Վերջին 25 տարիներին Մղարթի բնակիչներն օգտվում են գյուղի բնական աղբյուրներից, որոնք հատկապես ամռանամիսներին ցամաքում են։ Մոտական տարիներում էլ բնական ջրերի քանակը ըստ գյուղապետի քիչ է, որպեսզի հնարավոր լինի գոնե ջրագծից կառուցելու միջոցով գյուղն ապահովել ջրով։ Հերու սարերը մել չկա, ասենք տենց քանակի ջուր, որպեսի դիմենք ծրագրի, մարզպետին դիմենք, կառավարության դիմենք, որ գոնե 7 կիլոմետրից 10 կիլոմետրից բերենք։
Ջուրը քիչ է եղածնել տեղ չի ասնում երկար տարիներ շահագործումից դուրս մնացած խմելու ջրի ներքին ցանցի քայքայվածության պատճառով, երբ գյուղի 3 բնական աղբյուրներում ջուրը ցամաքում է, ստիպված են լինում մեքենաներով ջուր բերել հարևան գյուղերից։ Եթե անձրև չեկավ, ջրերը ցամաքում են, ջուր չկա, որ մարդիկ օգտագործեն։ Այդ դեպքում ինչ է կարող։ Ինչ են կանում, սպասում ենք անձրև կգա կամ մեքենաներով գնում են հեռու, ինչ որ հեռու վայրից ջուր ենք բերում մեծ ամաններով, որ օգտվենք, օգտագործենք։ Լավ է, ճանապարհները սարքվեց, ահագին փոփոխություն կա այս տարի մեր գյուղում, շատ լավ է։ Եվ լույսի հարցը, եւ գազի հարցը, եւ ճանապարհների հարցը, հիմա մնամա ջրերի հարցն է լուծեն։ Խնդիրը լուծելու միակ եղանակը Նովոսելցովոյի ջրագծից օգտվելն է, ասում է գյուղապետը։ Այս դեպքում մեծ են լինելու ինչպես շինարարության, այնպես էլ հետագա շահագործման ծախսերը, քանի որ ջուրը գյուղ կհասնի պոմպերի միջոցով, որոնց սպառած էներգիայի ծախսերը բավականին մեծ գումար կկազմեն։ Ես իշքան հիշում եմ, սովխոզի ժամանակ 50 կիլովատանոց մոտորներ են այդ նասոսը աշխատացնում, այսինքն ժամը մենակ 50 կիլովատ դա էներգիա տանելու, որպեսզի ջուրը կարենա մղի, որովհետև 180 մետր բարձության վրա գտնվում ներքևից օճկենում գյուղի այդ ջրավազանը։ Բարեբախտաբար այս տարի անձրևներով առատ տարի է եղել ջրի պակասություն, առայժմ չի զգացվում, սակայն այս աղբյուրների ջրով անհնար է որոքել տնամերձագիներն ու բանջարանոցները։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ծաթեր համայնքում այս տարի շուրջ 80 հեկտար աշնանացանի ցանքս է կատարվել։ Գյուղացիների խոսքով վերջին տարիներին անասնապահությամբ զբաղվելը դարձել է պակաս եկամտաբեր ու ավելի շատ սկսել են զբաղվել դաշտավարությամբ։ Անասնապահության ոլորտում գյուղի գլխավոր խնդիրը արոտավայրերի պակասն է։ Եղած անասունների վաճառքի ժամանակ էլ գյուղացիները պակաս դժվարությունների չեն հանդիպում։ Այս անգամ արդեն շուկայում, որտեղ մսավաճառներն իրենց գինն են թելադրում, գյուղացին էլ ստիպված համաձայնում է։ Ծաթերում շուրջ 1000 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կա, սակայն գյուղ կաթ հավաքողներ չեն գալիս։ Գյուղացիներն էլ կաթը վերամշակում են սեփական ուժերով, նույնքերպ կազմակերպում նաև մսի և արտադրված կաթնամթերքի վաճառքը։ Համաշխարհային բանկի ծրագրով ծաթեր գյուղ եկող ճանապարհը հիմնանորոգվել է, սա գյուղատնտեսության զարգացման առաջին նախադրյալն է, ասում են ծաթերում ու ակնկալում, որ առաջիկա տարիներին գյուղում կզարգանա առևտուրը։ Մսի գինը շատ ցածր է, ասենք այդ անասունները պահելու համար, ասենք շատ են ծախսանում մարդիկ, դիզվառելիքը թանկ է, տրանսպորտը թանկ է, բայց մսի գինը շատ այժան, 1800 դրամ, ասենք լավ է, այս պահին շատ է ցածր, գրեթե ձեռք էլ չտալ, էլի ասենք անասուն պահելը, ուղղակի որ գյուղում ենք, ապրում ենք, ասենք պահում ենք դրա համար։ Սվերդլովի միջնակարգ դպրոցում երեխաների թիվը տարեց տարի պակասում է։ Այս ուսումնական տարվա ընթացքում ևս 6 աշակերտ է տեղափոխվել։ Դպրոցի տնօրենի խոսքով տեղափոխվողների մի մասը մեկնում է արտերկիր, մի մասն էլ Հայաստանի քաղաքներ։ Այժմ դպրոցն ունի 118 աշակերտ, խորհրդային միության տարիներին այդ թիվը եղել է կրկնակի մեծ։ Ճիշտ ասած, այս վերջի 2 տարում մի քիչ-քիչ են գնում, բայց այս տարի ոնց որ ընտանիքներով են գնում էին արտագն աշխատանք վերադառնում, հիմա այս տարի արդեն 3 ընտանիք գնացել է։ Դպրոցի մանկավարժներից ևս մեկնել են արտագնի աշխատանքի, թափուր աշխատատեղերը լրացնել հաջողվել է, ասում է տնօրենը։ Ոնցած տարի ունեինք խնդիր ֆրանսերենի ուսուցչի, այս տարի բարեբախտաբար ոչ մի խնդիր չունենք մանկավարժների հետ կապված։ Դպրոցի շենքը շահագործման է հանձնվել 1987 թվականին և վնասներ գրել 88-ի երկրաշարժից։ Ռուսին արարների կողմից էլ շենքի հիմնանորոգումն անավարտ է մնացել։ Դպրոցի շենքն ընդգրկված է կրթական և մշակութային օբյեկտների հիմնանորոգման ծրագրում, սակայն մինչ այդ ծրագրի իրագործումը World Vision կազմակերպության հետ համատեղ յուրաքանչյուր տարի դպրոցում մի քանի դասասենյակ է վերանորոգվում։ Այս տարի տնտեսներով 2 դասասենյակ համատեղ հել կազմակերպության World Vision-ի մասնավորապես ներդրման հետ մեր դպրոցի ներդրումն է եղել, կայուքի խնդիր ենք լուծում։ Դպրոցի երկու մասնաշենքերի լուսամուտներն ամբողջությամբ նորացվել են, սակայն դեռևս մնում է լուծել տանիքի և սանհանգույցների վերանորոգման խնդիրները։ Վերանորոգման կարիք ունի նաև մարզադահլիճը, չնայած դրան սպորտի ոլորտում գյուղի երիտասարդները լուրջ հաջողություններ են արձանագրում, ասում է ֆիզկուլտուրայի ուսուցիչը։ Ունենք ֆուտբոլի պատանիների թիվ, որը կազմված է դպրոցականներից, տարբեր տարիներին օրինակ մասնակցել ենք տարբեր մրցաշարերի, դարձել ենք դպրոցականների հանրապետական արծաթե մեդալակիր, մարզում ենք տեղեր շահել։ Վերջին տարիներին գյուղում ավելանում է ծնելության մակարդակը, ինչը հույս է ներշնչում, որ առաջիկա տարիներին դպրոցի աշակերտների թիվը կավելանա, ասում է տնօրենը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։
Մարզում ագրոտուրիզմը զարգացնելու համար Թումանյան աշխարհ զբոսաշրջային կենտրոնը ֆրանսիացի գործընկերների աջակցությամբ փորձում է նախադրյալներ ստեղծել մարզում ու տարածաշրջանում տուրիզմը զարգացնելու համար։ Զբոսաշրջային գրասենյակի տնօրեն Քրիստինե Երիցյանը վերջերս է վերադարձել Ֆրանսիայից, ուր մարզի պատվիրակությունն այցելել է Լորու մարզի և Ֆրանսիայի Պակար ռեգիոնի համագործակցության շրջանակներում։ Պատվիրակության կազմում գրասենյակի տնօրենը ուսումնասիրել է եվրոպական զարգացած երկրի ագրոտուրիզմի զարգացման փորձը։ Աշխատանքային խումբը նույնը պետք է փորձի կիրառել այստեղ, հաշվի առնելով այս ոլորտում տեղի ռեսուրսները և զարգացման հեռանկարները։ Ագրոտուրիզմը զարգացման լայն հեռանկարներ ունի նաև Լոռու մարզում, հաշվի առնելով այն, որ այստեղ արտադրվում է հիմնականում էկոլոգիապես մաքուր սնունդ։ Շուկայի ավարման այս և այլ նրբությունները Ֆրանսիայից վերադարձած աշխատանքային խումբը կսովորեցնի արդեն իսկ կտրված 10 ֆերմերային տնտեսությունների, որպեսզի նրանք կարողանան այսուհետև իրենց արտադրանքը առավել գրագետ ու գրավիչ ներկայացնել։ Ընտրված ֆերմերների համար վերապատրաստման դասընթացներ կկազմակերպվեն, բացի այդ, մինչև գարուն մտադիր են տեղական գյուղատնտեսական աշխատանքի վաճառակետ բացել։ Նախնական պայմանավորվածության համաձայն վաճառակետը կբացվի Մարզկենտրոն Վանաձորում, հետագայում ծրագրի ընդլայնմանը զուգընթաց փոքրիկ վաճառակետեր կբացվեն նաև զբոսաշրջային երթուղիների վրա։ Ավելի պրակտիկորեն, որպեսի տեսանելի և շոշափելի իմանանք ինչ պետք է անենք մեր մարզում, հետագայում, մեզ հրավիրեցին Ֆրանսիա, մենք եղանք տարբեր համայնքներում, տարբեր արտադրամասերում, տարբեր ֆերմերների մոտ, ուսումնասիրեցին նրանց աշխատանքը, ինչպես են սկսել, ինչ պայմաններում և այլն։ Իհարկե իրականությունը տարբեր է, ֆրանսիական ամբողջ այդ փորձը մենք վերցնելով պետք է անպայման համապատասխանեցնենք մեր Լորու մարզի, մեր հանրապետության պայմաններին։ Հաղորդման այս հատվածում ճանաչենք Լորին և Լորեցիներին Էջնե։ Քիր ու ախպեր ամրոց, հայտնի է նաև աղջիկ տղի Բերդ, քույր եղբոր Բերդ անվանումներով։ Գտնվում է Թումանյանի տարածաշրջանի արևածագ և ծաթեր, ինչպես նաև Գուգարքի տարածաշրջանի Զորագյուղ գյուղերի հարևանությամբ, Զորագետի աջև ձախ ափերին Հնևանի ձորում, Զորագեսի ջրահավաք ամբարտակի հարևանությամբ։ Տեղադրված են երկու ժայռերի կատարների վրա։ Թեև թվագրվում է 10-ից 13-րդ դարերով, սակայն որպես դիտակետ ամրոց ծառայել է դեռևս հնագույն ժամանակներից։ Ամրոցի տարածքից հսկվել են կիրճի եզրերով անցնող ճանապարհներն ու գետը։ Երկուսն էլ գտնվում են ավերակ վիճակում։ Ժայռերի վրա երևում են բերդապարսպի շարվածքի մնացորդներ։ Ենթադրվում է, որ այս անառիկ բլրի լանջին թշնամիներից ժամանակավոր պատսպարվել են Հնևանքի հոգևորականները կամ շրջակա բնակավայրերի բնակիչները։ Այն կարող էր լինել նաև Լոռի Բերդի ժամանակակից լեզվով ասած անվտանգության գոտու հսկիչ կետերից։ Տեղանքը հնագետների կողմից ուսումնասիրված չէ։ Ամրոցի անվանման հետ կապված կա մի ավանդազրույց, որը պատմում է իշխանական ծագում ունեցող երիտասարդի և նրա քրոջ մասին, ովքեր իրենց ռազմական կարողությունները ստուգելու համար ժառերի բարձր գագաթներին կառուցել են ամրոցներ և մենամարտել իրար հետ, ցուցադրելով զենքերի օգտագործման իրենց հմտությունները։ Ինչից էլ ըստ ավանդույթի առաջացել է անվանումը։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում ամեն տարի Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության մշակույթի և սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի կողմից կազմակերպվում է ազգային նվագարանների երկի պարի ասմունքի Լոռու մարզային փառատոն։ Վերջինիս նպատակն է ոչ միայն պահպանել ու տարածել ժողովրդական արվեստի ավանդույթները, այլև նպաստել աճող սերնդի գեղագիտական դաստիարակությանը, ճաշակի բարձրացմանը և բարձրացնել սերը նրանց մեջ հայկական մշակույթի հանդեպ։ Ամփոփվեց ազգային նվագարանների երգի պարի ասմունքի Լոռու մարզային փառատոնի եզրափակիչ փուլը։ Այս տարի մարզի գյուղական համայնքներից և քաղաքներից ստացված հայտերի թիվը հասել էր 50-ի։ Մասնակիցներն անցնելով փառատոնի փուլերը այժմ հասել են եզրափակիչ համերգին։ Տիրակության ամենալավագույն միջոցներից մեկը նման կարգի մրցույթներ, փառատոներ կազմակերպելն են, որտեղ երեխաները առնչվում են մեր մշակույթի հետ, մշակույթի տարբեր ճյուղերի հետ, ասմունք, երգ, պար և այլն։ Սրանցով երեխաները ստանում են նաև մշակութային դաստիարակություն, վաղվա դառնում են հայրենասեր, դառնում են ազգասեր, ազգային արժեքները գնահատող, ազգային երգը, երաժշտությունը գնահատող։
Այդ առումով ես կարծում եմ, որ այս փառատոնները այս տիպի մրցույթները շատ կարևոր են եւ ցանկալի է, որ լինեն ավելի հաճախակի։ Կարևորելով փառատոնի դերը Լոռու մարզպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության մասնագետ Մհեր Մելիքյանը նկատում է, որ այս կերպ եկող սերունդը շփում է ժողովրդիկների հետ ու ճանաչում իր ազգային մշակույթը, ներկայացնելով այն ոչ միայն հայ, այլև օտար ազգի հասարակությանը։ Հիմնականում սա նպաստում է, որ վաղը մյուս օրը մարդիկ եւ բարի լինեն, եւ աշխատասեր, եւ համբերատար, եւ կիրթ լինեն, բնականաբար իրենց խոսքի եւ խոսքի մեջ կիրթ, քաղաքավարի եւ ինչ խոսքը գործելակերպի մեջ բարեխիղճ ու պարտաճանաչ։ Հիմնականում սա է պատճառը մշակութային նմանատիպ միջոցառումները սրան անապաստում, որպեսզի մենք վաղ ունենանք նմանատիպ նման կարգի հասարակություն։ Ես մասնակցել եմ փառատոնին, ստացել եմ գերազանց մասնակցություն ու գոհ եմ փառատոնի կազմակերպությունից։ Փառատոնում չեն եղել հաղթողներ եւ պարտվողներ, մասնակիցները խրախուսվել եւ պարգեւատրվել են կատարողական արվեստի գերազանցության եւ լավագույն կատեգորիաներում։ Հիշեցնենք նաև, որ փառատոնի կազմակերպական աշխատանքներն անցկացվում են մարզպետարանի աջակցությամբ։ Մասնակիցները Լոռու մարզպետարանի Ալբանդյանի կողմից արժանանում են մրցանակների, պատվոգրերի ու խրախուսական պարգևների։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Վերջում մեկ հայտարարություն։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարի հրամանով նոյեմբերի 16-ին ժամը 7-ից մինչև ժամը 19:00 և նոյեմբերի 17-ին ժամը 7-ից մինչև ժամը 21:00 կդադարեցվի ավտոտրանսպորտային երթևեկությունը Նալբանդի թունելով։ Սահմանվել է տրանսպորտային երթևեկության Շիրակամուտ M7, Լեռնավան Ջրաշեն M3 այլ ընտրանքային երթուղին։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։